Ես բժիշկ ակնաբույժ Նարեկ Միքայելյանն եմ։ Ունեմ մասնագիտական գործունեության ավելի քան 15 տարիների փորձ։ Մասնագիտացած եմ աչքի տարբեր հիվանդությունների ախտորոշման, բուժման, կանխարգելման մեջ։ Լինի դա կատարակտ, գլաուկոմա, հեռատեսություն թե կարճատեսություն։ Ժամանակակից տեխնոլոգիաները եւ սարքավորումները թույլ են տալիս մեզ իրականացնել ճշգրիտ եւ հուսալի ախտորոշիչ եւ բուժիչ գործընթացներ։ Մեր թիմը պատրաստ է օգնել ձեզ լուծելու տեսողության խանգարման հետ կապված ցանկացած խնդիր, սկսած աչքի սովորական բորբոքային պրոցեսներից մինչև բարդ վիրաբուժական միջամտություններ, յուրաքանչյուր բուժառուին ցուցաբերելով անհատական մոտեցում, հաշվի առնելով նրա առանձնահատկություններն ու ցանկությունները։ Մի հետաձգեք ձեր տեսողության մասին հոգալը։ Վստահեք ձեր առողջությունը մեզ։ Մենք երաշխավորում ենք որակյալ բուժում և առավելագույն հարմարավետություն հետազոտության և բուժման ընթացքում։ Առողջ տեսողությունը ամենաթանկ արժեքն է։ Զանգահարեք մեզ այսօր և սկսեք ձեր ճանապարհորդությունը դեպի հիանալի կյանք, բարձ և առողջ տեսողության։